Բարիոր բացարթակի շրջանակում մենք շարունակում ենք խոսել խնդիրների մասին, որոնք հուզում են մեր հասարակությանը, հասարակությունը հիմա կենտրոնացած է կորոնավիրուսի համաճարակի վրա, դրանից բխող հետևանքների վրա, դրանք լինեն տնտեսական տուգանքների տեսքով, թե այլն, թե այլն շահարկումների վրա։ Եվ այսպես երրորդ, չորրորդ պլան էր մղվել տեղեկատվություն, որը այսպես պարբերաբար գոնե մասնագետներին ցնցումների մեջ է գցում, չգիտեմ լավ թե վատ իմաստով, հիմա կպարզենք, տեղեկատվական տեխնոլոգիաների մեծ մասնագետ, տեղեկատվական անվտանգության փորձագետ Սամվել Մարտիրոսյանի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Մարտիրոսյան, տեսեք, վերջին բավական տևական ժամանակահատվածում ադրբեջանցի հակերները այսպես պարբերաբար հրապարակում են նյութեր, որոնցում տեղ են գտնում նաև անձնական տվյալներ, նաև պետական գրագրություն, որոշակի մակարդակի, փառք Աստծո, ոչ բարձր շատ, բայց այնուհանդերձ գրողների են ենթարկվում որոշ կայքեր, գրողների են ենթարկվում անձնական նամակագրությունը եւ այլն եւ այլն, եւ հնարավորություն է ստեղծվում դրանք կոտրել։ Հիմա երկու տարբերակ կա, կամ տեղեկատվական անվտանգության համակարգը Հայաստանում թույլ է, կամ թույլ է դրա մասին պատկերացումները անհատների, որ տարբերակի վրա են գնում։ Նայեք, իրականում խնդիրը նրանում է, որ համակարգ որպես այդպիսի մենք չունենք։ Ունենք մի հատված, որը ԱԱՑ-ն է պաշտպանում, դա կայքերն են, ինչ-որ մի մասը ներքին ցանցերն են եւ այլն, դա կարծես թե քիչ թե շատ ինչ-որ միջադեպեր լինում են եւ այլն, բայց այս վերջին արտահոսքները այդտեղից չեն։ Անընդհատ խոսակցություն են գրում, ուր անայում ԱԱՑ-ն, ուր անայում ԱԱՑ-ն, խնդիրը նրանում է, որ երկրում չկա հստակ քաղաքականություն տեղեկատվության մշակման, փոխանցման, տիրապետման հետ կապված։ Այսինքն, ով ում ինչ ասես ուղարկում է, հա, ոնց ուզես ուղարկում է, ու հետո ԱԱՑ-ն պետք է անգնի հետևներից, բայց տենց հարց չի լուծվի։ Այսինքն, եթե ԱԱՑ-ն օրը 20 հոգի էլ բռնի, ինչ-որ ճիպոտի հրապարակի մեջ տեղը, մենք էլ ուրախանանք կամ հակառակը տխրենք եւ այլն, դա հարցի լուծում չի, որովհետեւ մենք պետք է մյուս փոչից բռնենք։ Մենք ընդհանրապես նկատած կնենք, որ խնդիրները լուծում ենք ըստ դրան, հենց հայտնվում են, օրենք լուծում, ըստ այնպես չպետք է լինի։ Եվ պետք է, օրինակ, եթե նայենք վերջին մեկ ամսվա մեջ ինչ արտահոսքներ են եղել, 6 անգամ մենակ կորոնավիրուսով հիվանդների եւ հետները շփվածների, այսինքն կոնտակտավորների, եթե կարելի է այդպես ասել, անձնական տվյալներն են։ Ընդ որում ես որքանով գիտեմ, այդ շղթան աշխատում է այսպես՝ բուժ հիմնարկ, այնտեղ մի միջնորդ կազմակերպություն կա, որը այդ ինֆորմացիան փոխանցում է պետական արդեն կառույցին համապատասխան, այդ միջնորդ հատվածում, այդ այդ արանքում է ինչ որտեղ կոտրվում։ Դժվարանում եմ ասել, որովհետև ոնց որ ասես, պետք է ներսից լինես, որ թելը փոճը գտնես, բայց այսա որ մի քանի դեպքն եմ պատմեմ, կհասկանաք, որ ողբերգությունը ինչու՞մն է, որ մի տեղից չի կամ մի տիպի արտահոսքներ չեն։ Չնայած օրինակ այս կորոնավիրուսային արտահոսքներն էլ են տարբեր, այսինքն երևում է, որ մեկը մի մարզից է, մյուսը ուրիշ մարզից, ֆայլերի տեսակն է տարբեր, այսինքն այստեղ նշանակում է, որ մի քանի տեղից է եղել։ Մյուսը դա անձնագրային տվյալներ են, ոնց վատ ձևով, այսինքն մարդը անձնագիրը նկարել է, հետո մի հատ էլ ինքը անձնագրի հետ նկարվել է, այսինքն դեմքն է երևում եւ ձեռքում պահած, ինչ որ դիմումներ, այդ դիմումների մեջ նաև ես կարող եմ ենթադրել այդ որտեղից, այդ արդեն վարկային կազմակերպություններն է, online վարկերի պատվերներն են։ Այո, այո։ Եվ այնտեղ վատը զարհուրելի դեպքեր կան, երբ որ ԱԱՑ-ի աշխատակից է այնտեղ դիմում կա, գրած է ԱԱՑ-ից, ուրեմն իրան թուղթ են տվել, գրած է այսքան աշխատավարձ ստանում։ Ուրեմն իր այդ սկանը, փաստաթուղթը Արցախի ընդ որում ազգային անվտանգությունից։ Այդ մի փունջ, այսօր մի ամսվա մեջ չա եղել ու նույն կոտրողներն են գտել։ Երրորդը բանակային տվյալներն են։ Ինչ որ զին ծառայողա, ինչ որ նստած իր կաբինետում, իր անձնագիրը գրին քարտի է դիմել, էլ հետը, ուրեմն
Զորամաս, ընդվորում հետո պարզեցի շատ խոցելի հատվածում ՊԲ-ի զորամասը, էլի, նենց չի, որ ինչ-որ թիկունքայինա։ Ուրեմն ձերքով պահել, լուսանկարել է փաստաթուղթը, որտեղ գրած է քանի մեքենա, ինչ տիպի մեքենա կա այդ զորամասում, թիվն էլ գրած է զորամասի, քանի բարձ, դուշակ, հասկանում եք չէ՞, ի՞նչ է։ Ուրեմն այս համադրելով մենք արդեն ենք իրավիճակի, որ այնպես չէ, էլի, որ ինչ-որ մի տեղ վատա, վատա ամենտեղ։ Եվ իմանալով կոնկրետ այդ ադրբեջանական խումբի գործելավորը, իրանք ինչ են անում, իրանք այնպես ասում են երկնքից աստղեր չեն բանանում, բռնում, ուղղակի ստեղծել են շաբլոններ ֆիշինգային, այսինքն կեղծ նամակներ հիմնականում Mail.ru-ի ուղղությամբ, որտեվ ամենաշատը հայերը Mail.ru են օգտագործում։ Ունդեղ ինչ-որ բան է, կամ գրած է ձեր հաշիվը, ես արգելա փակվելու է 24 ժամա մեջ, կամ ես իմ նվեր եք ստացել, տարբեր։ Ունդեղ պետք է մտնես կեղծ սխալ հղումով, լոգին լինես Mail.ru, հավեսով գնում լոգին են ելնում, իրանց գաղտնաբառը փոխանցում են, և մենք տեսնում ենք, որ ստեղ որն է պրոբլեմը, պրոբլեմը նրանում է, որ ա, ինչ ասես, իրար անձնական մեյլերով ուղարկում են, այսինքն վարակակիրների տվյալները, կամ դեպք կա, որ դա անձնական մեյլ չի, դա աշխատանքային մեյլ է, բայց չգիտես ինչու Mail.ru-ի վրա է, ու հետո դրա վրա էլ մի հատ էլ Facebook են գրանցել, բան տենց խառը լիստը այմում հայտարարություն են դրել, զ-ով զինգեր են վաճառում այդ նույն մեյլով։ Մյուսը դա խնդիր էնա, որ այդ մարդիկ, որոնք տիրապետում են այդ մակարդակի տեղեկատվության, այնքան կիրթ չեն, այդ հիմա այդ տենց է ստացվել, այդ մարդում ոչ ոք չի սովորացրել, որ այդ հեշտ խայծերը ուրեմն կուլ են տալիս, և փաստացի ադրբեջանցիների ձեռքը ընկնում այս տիպի տեղեկատվություն։ Հիմա իհարկե չի, ադրբեջանցների, թուրքերի, ռուսների կամ չգիտեմ ում ձեռքը ուզում լինի, այսինքն խնդիրը այնտեղ է, որ այդ իմաստով մենք շատ խոցել ենք։ Հիմա հարց համար այսպես գլոբալ, հա, համար երկու։ Ինչ պետք է անել, որ նման բան չլինի, այսինքն պետք է ինչ-որ համակարգային մոտեցում լինի, այդ ձեր ասած ազգային անվտանգության ծառայությունը պիտի ճիպոտի հրապարակում բոլոր են պետական ու ոչ պետական նաև պաշտոնյաներին, որոնք տեղեկատվություն են կրում, հա, այսպես, թե ես չգիտեմ ինչ պետք է արի, թե դպրոցներում պիտի դասավանդվի, որ այս վատ է, այս լավ է։ Այո, սկսել է պետք դպրոցներից, բայց դպրոցները որ սկսենք, 10 տարի հետո լավ կլինի։ Այսինքն դպրոցներից սենց տենց պետք է սկսել ու հիմա ես գիտեմ։ Այսինքն միևնույն է, ճիպոտի տարբերակը մնալու է։ Ճիպոտի տարբերակը գանք։ Անձնական տվյալների հետ կապված խախտումներ, արտահոսներ եւ այլն, ուրեմն Հայաստանում տուգանքը 200,000 դրամից 500,000 դրամ։ Աշխարհի փորձը ցույց է տալիս, որ եթե դու փոքր տուգանք ես դնում, իսկ կազմակերպության տեսանկյունից սա չնչին թիվ է։ Ինքը գերադասումը ավելավ արտահոս կլինի, քան մասնագետ վարձի ու տասնապատիկ աշխատավարձ տա։ Դրա համար օրինակ Եվրոպական միությունի նոր կարգավորումները, որ արդեն մի քանի տարի գործում են, խախտումների տուգանքը 20 միլիոն եվրո է կամ տարեկան շրջանառության 2%, ընդ որում որը ավելի մեծ է, այդ են վերցնում։ Բայց պարոն Մարտիրյան, մի վարկյան, հիմա տեսեք, դիմակ կրելու համար, չկրելու ավելի ճիշտ համար, տուգանք արդեն սահմանվել է։ Կատալիզատորների թեմային տեղյակ եք մեքենաների, այնտեղ էլի ուրիշ տուգանքներ են հիմա ավելանալու, եւ այլն։ Հիմա դուք փաստորեն առաջարկում եք եւս մեկ տուգանք մաս։ Նայեք, հասարակությունը ունի մի քանի ձև կարգավորումների։ Մեկը դա մարդկանց կրթելն է, մյուսը հույս դնել մարդկանց գիտակցության վրա, բայց միշտ կա հատված, որը բարադիա, հա, որը չի կրթվում ու գիտակցությունը չունի։ Երրորդը կա հանցավոր մոտեցումը, ստեղ օրինակ բիզնեսների դեպքում ինքը հավաքագրում է մեր բոլոր անձնագրերը, ես իմ ինչ-որ զեղչի քարտ տալու համար ինչ տվյալ ասես հավաքում է, ու այստեղ գալիս է այդ հանցանքի պահը, որովհետև ինքը ասում է, հիմա ինձ շատ տա է դակշում, իմ կարևորը իմ համար իմ շահն է, ես չեմ դնի հատուկ մարդ վարձի, որ ինքը հետևի այդ բանին, բան չի լինի, լինում է լա, ասպանան է, ինչ այլ տուգանք 200,000 դրամ ա կտամ, այստեղ ուզում եմ չակերտներում ավելացնել, որ Հայաստանում 15 ցվից երբ ես օրենքը ընդունվելա, ոչ մի անգամ տուգանք չի մուծվել,
Այսինքն պատժվող չի եղել, ինչ որ ճղայնացել են ուղեկները, ստիպել են լավացնել վիճակը, բայց դուգանքը այն մարդկանց համար է, որոնք կամ չեն ուզում, չեն ընկալում, որ կա հանրային շահ, որ իրանք չեն մենակ այս աշխարհում, կամ այն մարդկանց, որոնք գերադասում են եկամուտը, այն մնացած ամեն ինչին։ Եթե դու չպատժես այն հատվածին, այս հատված անընդհատ տուժելու է, մարդիկ նորմալ, ես գցենք ուրիշի… Դու ասում ես տուժելու ես, մտածելու ասենք ես ինչի պիտի անեմ, եթե նա անում է ու չի պատժում։ Հա, այնպես որ դա տուգանքը դա ընդամենը մի հատվածն է, մյուսը դա հստակ քաղաքականություն պետք է լինի, այսինքն պետք է լինեն պրոտոկոլներ, ոնց աշխատել տեղեկատվության հետ, ինչ կարելի է, ինչ չի կարելի, դա պետք է լինի գրված եւ բոլոր նրանց, ով օրինակ պետական հատվածում են աշխատում, պետք է կրթեն, այսինքն հերիք չի, դու ինչ-որ թղթի վրա գրես, դու մարդկանց պետք է տրեյնինգ անես, պետք է օրինակ շակերտներն ասած զորավարժություն անես, կեղծ նամակներ ուղարկես, դու ես օրինակ շատ մեծ մասնավոր կազմակերպությունում շատ երկրներում ընդունված է, այտենց երրորդ կազմակերպություն են վարձում կամ հենց իրանց ներքին առանց վտանգությունն անում, փորձում են աշխատակիցներին այտենց կեղծ նամակներ, բան որ տեսնեն մարդիկ ընկալել են ինչ որ իրանց բացատրվել է թե ոչ։ Այդ ոստիկանության ներքին անվտանգության պես մի բան է, որ հա ոստիկանին որ կաշարկեն առաջարկում, կվերցնի, կվերցնի, չի վերցնի, ավելի լավ։ Հա, դա։ Պլյուս պետք է մասնավորներին վերահսկողությունը ուժեղացնել, մենք ունենք անձնական տվյալներ, օրինակ պաշտպանության գործակալություն, բայց ինքը փոքր է իմ կարծիքով։ Այնտեղ այնքան մարդ չի աշխատում, ինչքան հավաքագրվում է տվյալ, որովհետև գնալով հասկանում եք, չէ, ինչքան շատանում է մեր տվյալների հավաքագրման կետերը։ Հիմա ուր գնում ես, ինչ անում ես, արդեն ամեն ինչ անցնում է էլեկտրոնային տարբերակի, մանավանդ էս համավարակի պայմաններում։ Հիմա էլեկտրոնային առողջապահությունն է մեզ մոտ ներդրվում։ Պարկերացնում եք, ինչ կատաստրոֆա լինելու, եթե դա չվերահսկվի։ Ես չեմ խոսում հակերների մասին, ներքին չարաշահումները, ով ու մասին ինչ հիվանդություն նայի, սաղին պատմի, խնդան, բան, ուրախանան, որ ես մեկի մոտ սիֆիլիս է։ Հա, հասկանալի է, ընդ որում հիվանդությունների վրա ուրախանալը մեր մոտ լավ է ստացվում։ Հիմա տեսեք, պարոն Մարտիրոսյան, ինչքան ժամանակ, որ ես ձեզ ճանաչում եմ, իսկ ես ձեզ ճանաչում եմ շատ վաղուց, աստված շատ մարդկանց հետ կան կյանք տա, մենք խոսում ենք այդ պրոտոկոլների անհրաժեշտության մասին, հա, այսպես չտարանջատենք այդ թեման, նախկին իշխանություններ, ներկա իշխանություններ, ապագա իշխանություններ, ի՞նչ նա խանգարում, որ այդ պրոտոկոլները ի վերջո գրվեն և կիրառվեն, որովհետև մենք պիտի հասկանանք, որ նույնիսկ, հա, անձնական տվյալների, նույնիսկ եթե ազգային անվտանգության ծառայության կամ պաշտպանության նախարարության հետ չի կապված, անձնական տվյալների արտահոսքը դա ազգային անվտանգության խնդիր է։ Իհարկե։ Ինչն է խանգարում, առաջի գլոբալ խնդիրը, ինչին հարցում մենք պետք է շնորհակալ լինենք ադրբեջանցի հակերներին, խնդիրը Հայաստանում չի ընկալում որպես լուրջ խնդիրը։ Այն ինչ որ կոչվում է privacy, որը հայերեն նույնիսկ բառ չկա տենց, այսինքն երկար բառակ թարգմանում անձնական տվյալների պաշտպանություն եւ այլն եւ այլն, մեզ մոտ չկա, մենք սովոր ենք լինել ազգ, որը բոլորը բոլոր մասին ամեն ինչ գիտեն եւ այլն, ու ի՞նչ է հիմա արտահոսքը եղել, ես հիշում եմ այն 13 թվականին, որ բջջային հեռախոսների տվյալների արտահոսք եղավ, մարդիկ ուրախ էին, որ հիմա կա 14-ին էլ ա եղել, մի հատ էլ եղել ա 13-ին, 12-ի տվյալներ։ 14-ին ես հիշում եմ, որ այնտեղ արդեն բանը հասցեներով։ Հասցեներն էին, ինչ-որ մի բազակար մեքենաների համարներն էին, ու մարդիկ հրճվանք կար, որովհետև կարելի է բազան ունենալ, տենց իմանալ այս աղջկա հեռախոսի համարը, ես իմ սենց բան, ես չեմ հիշում, որ ինչ-որ այնչ-որ արտարոց բան լներ, մամուլում լուրջ քննարկում ես թեմայում, ինչ որ մարդիկ դուրս գային ընդհանրապես։ Դե օրվա հետ եղավ անցավ։ Եղավ անցավ, ասում եմ, իմաստն էլ ուրախացավ։ Այսինքն չկա հանրային պահանջ այս թեման լրջացնելու։ Իսկ եթե հանրային պահանջ չկա, պարզապես չինովնիկը ընկած է ուրիշ դարդերով։ Մյուս հարցը մեզ մոտ գլոբալ առումով անվտանգությունը միշտ եղել է խնդրեմ։ Մենք ինչ որ հատվածում գցենք բանակի տեսանկյունից ընկալել ենք վտանգը եւ բարեբախտաբար այդ ուղղությամբ ռեսուրսներ ծախսում ենք, բայց եկեք համաձայնենք, որ շատ-շատ
խնդիրներով։ Այս կորոնավիրուսը վառ օրինակ էլի, անցել են ամիսներ, մենք մինչև հիմա ազգովի քննարկում ենք այնտեղ փրշտալուց դիմակը պահում է, չի պահում, եսի մեզտեղ պետք է հակնեմ, թե չէ։ Այսինքն թեման լրիվ շեղվում է ուրիշ քննարկումների, այսօր գրեթե չկա քննարկում, ես առնվազն չեմ տեսնում, որ մահացածների թվի մասին խոսալ, մնաց ամեն ինչի մասին կխոսենք, բայց ռեալ այն ինչ որ այսօր կա, այն որ այդ թիվը չի ընկնում, չկա խոսակցություն, այսինքն մենք անընդհատ ուրիշ կողմ ենք տանում օրակարգը բոլոր հարցերում, որոնք կախված են անվտանգության կանխարգելման հետ կապված։ Եթե վտանգ կա, մենք համախմբվում ենք կամ հակառակը սկսում ենք իրար վիզ կրծել, բան, բայց կանխարգելի չէ, 60 կիլոմետր ժամ Երևանում, լավա թե վատա, քննարկումները բացարձակ չեն գնում անվտանգության հետ կապված, քննարկվում է խցանում կլինի թե չէ, հոմ սրանք երջ չեն կամ սրանք երջ չեն եւ այն, այսինքն ինչ որ այս տիպի մակարդակով կամ կատալիզատորների խնդիրը, այսինքն մենք չգիտեմ դա որտեղից է եկել, ինստիտուտը սովետից է, որտեղ սաղ յետխորհրդային տարածքում նույն մոտեցումներն են, երևի թե այն պատճառով է եղել, որ մարդու կյանքը ստորադասվել է պետության անվտանգության հետ կապված խնդիրներին, ու հիմա մարդիկ մուռ են հանում պետությունից, որ իրան ստորացրել են, ու հետո կյանքը այդքան ուրիշ թեմաների մեջ ենք մտնում, բայց հա, այնտեղ մենք ընդհանուր փիլիսոփայական հարցերի մեջ մտնանք։ Այնուհանդերձ, այս խնդիրները կարգավորելու եղանակը դրանք օրենքներով պիտի արվեն, թե այնուհանդերձ ինչ որ գերատեսչական հրամաններով, հրամանագրերով, արգելանքներով։ Դե ինձ թվում է այն երկրորդ տարբերակով էլ կարևորը համակարգված լուծում որոշում կայացվի եւ դա սկսի իրականացնել, որովհետեւ եկեք համաձայնենք, որ եթե դու ունես 400-500 մարդու անձնագրի նկար ինքն էլ ձեռքում պահած, այդ նշանակում որ այդ 400-500 հոգու անունից այսօրվանից սկսած կարող են վարկ վերցնել։ 400-500 հոգին դա այդքան էլ ընտանիք է, այսինքն խոցվում են հազարավոր մարդիկ, ու այդ մենակ էս պահին, հիմա էլ ինչքան մարդ կդառնա ինչ որ խարդախության ազդեցության տակ, այսօր դժվար է հաշվարկել, ու սա նշանակում է, որ պետք է հստակ որոշումներ լինեն, հստակ պատասխանատուներ լինեն, ընդ որում պատասխանատուներ լինեն ոչ միայն կանխարգելման, այլ ռիսկերի հետո նվազեցման։ Տեսեք, օրինակ, այսօր ոչ ոք այդ մարդկանց չի ասում, որ ձեր անձնագիրը հայտնվել է ցածր։ Էդ էլ հաջորդ խնդիրն է։ Եթե արդեն եղել է, դու պետք է կարողանաս ոնց որ ասած այդ հրդեհը հանգցնել, երևի թե պետք է ինչ-որ կարգավորումներ լինեն, որ օրինակ այդ մարդկանց անձնագրերը փոխվեն միգուցե։ Այս հարցը, որ պետք է նույնպես գիտակցությունը պետությանը տեղ լինի, այդ մարդիկ պետք է տեղյակ լինեն, որ իրենց վերաբերյալ եղել է արտահոսք, գոնե պատրաստված լինեն, որ ասում է զգուշացված ես, ուրեմն զինված ես։ Իսկ տվյալ դեպքում ես չգիտեմ ինչ անել, որովհետև եթե տվյալները հրապարակեմ, ասեմ եկեք ստուգեք, հազարում մի շուն ու շանգյալ էլ կտեսնի։ Չես հրապարակում, այդ մարդկանց 99%-ը տեղյակ չի, որ իր անձնագիրն այնտեղ հայտնի։ Այսօր երկու միտք ասեցիք, որոնցով ես եզրափակեմ, ուղղակի ես այդ երկու միտքն էլ մինչև մեր զրույցների ես էլ էի, հա, դրան եկել, առաջինը, որ շնորհակալություն ադրբեջանցի հակերներին, որովհետև ցույց են տալիս են մեր թույլ ուղակները, որտեղից որ մենք կարող ենք արտահոսք ունենալ, եւ զգուշացված ես, ուրեմն զինված ես դրամաբանությունը, որովհետեւ մեզ արդեն զգուշացրել են, հիմա մենում է, որ մենք հասկանանք, որ մեզ զգուշացրել են եւ զինվենք, այսպես հիշեցնեմ, որ այսօր մենք խոսում ենք տեղեկատվական անվտանգության մասնագետ, փորձագետ Սամվել Մարտիրոսյանի հետ, մենք կփորձենք էլի ամենօրյա ռեժիմով, ինչքանով որ դա հնարավոր կլինի, խոսել բացարձակի ռեժիմով եւ խոսել բոլոր այն խնդիրների մասին, որոնք հուզում են մեր հասարակությանը, իսկ հասարակությանը միակ խորհուրդը, միակ
հորդորը, այսպես ասեմ, կամ խնդրանքը այն ինչից վերապահված է, դա գրեք դիմակներ, փրկեք կյանքեր եւ սիրեք իրար այնպես, ինչպես սիրել եք երեք եւ կսիրեք վաղը միանշանակ։ Առայժմ.